Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեր հետ ես եմ Virus Gaming-ը և մենք այսօր խաղում ենք Rocket League-ը։ Այս խաղը մեր սիրած խաղերից մեկն է և մենք մեր duo թիմով փորձում ենք հաղթել մեր մրցակցին։ Ցնում ենք խաղի հաշիվը վայրկյաններ անց և մեր թիմակիցը շատ շատ գեղեցիկ գոլ է խփում, հաշիվը բացված է 1-0 և հաշիվը բարձրացնելով խաղի հաշիվը սարքում եմ 2-1։ Եվ միանգամից մեր թիմակիցը մտնելով խաղ կատարում է սեյվ և շատ գեղեցիկ գոլ խփելով մենք ջախջախիչ հաղթանակ ենք տոնում մրցակցի հանդեպ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, վստահ հաղթանակ տոնելով անցնում ենք մեր երկրորդ խաղին։ Դե ինչ, ժողովուրդ ջան, հիմա սկսված է արդեն մեր երկրորդ խաղը, հաշիվը 0-0 է դեռ։ Օրրու և գոլի համար բոլորով իջնում ենք և լայքերը դնում ենք։ Եթե սիրում եք մեր դուոն, անպայման գրում ենք կոմենտներում։ Խաղի հաշիվը բարձրացնելով արդեն 2-0 հաշվով առաջ ենք անցնում հակառակորդ թիմից։ Արդեն 4 հարված կատարելով մրցակցի դարպասին, բայց ընդամենը դեռ երկուսն է գոլ եղել։ Թիմակիցը խաղի հաշիվը բարձրացնում է 3-1, շատ լավ է ուղղակի։ Դե մրցակիցը կոնտրատակա կատարելով մեզ հակագրոհ է կիրառում և խփում է մեզ գոլ։ Հաշիվը կրճատելով 3-2։ Խփում խաղի հաշիվը սարքելով 4-3։ Ասիստից մեր թիմեյթը գոլ է խփում հաշիվը դարձնելով 5-3։ Ուղղակի ջախջախիչ հաշվով պարտվում են։ Մրցակիցը խաղի հաշիվը կրճատում է, բայց դե արդեն ժամանակը վերջանում է։ Ժողովուրդ ջան, երկու խաղ, երկու հաղթանակ, շատ լավ ենք սկսել, անցնենք մեր վերջին խաղին։ Երրորդ խաղը սկսված է, ժողովուրդ ջան, դե ինչ, անցանք խաղին։ Եվ մենք սեյվ կատարելով փրկում ենք մեր դարպասը։ Եվ խաղի հաշիվը հավասարեցնում ենք։ Մեր թիմեյթի գերազանց խաղի օգնությամբ մենք հավասարեցնում ենք խաղի հաշիվը։ Հաշիվը ընդհանուր 3-3 է, մնացել է խաղի ավարտին 38 վայրկյան։ Խաղը 3-3 վերջանալով անցնում է дополнительное время, այսինքն մեկ գոլով հիմա խփում է, նա ամբողջական խաղը հաղթում է։ Եվ ընդհանուր дополнительное времյա-ում 3-4 հաշվով մրցակիցը մեզ հաղթում է։ Ընդհանուր այսօրվա արդյունքում մենք երկու խաղ հաղթեցինք և մեկը պարտվեցինք։ Ժողովուրդ ջան, այսքանով էլ ուզում եմ վերջացնեմ վիդեոն, եթե ձեզ դուր եկավ խաղը, անպայման կոմենտներում արձագանքում եք ձեր լայքերով և կոմենտներով։ Եթե ձեզ դուր եկավ, մենք անպայման կնկարենք երկրորդ մաս։ Այսքանով էլ վերջացնում ենք, լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին և սպասեք նորանոր վիդեոների։